Բարև ձեզ, հարգելի հետևորդներ։ Այսօր պատրաստելու եմ հավի աղացած մսով համեղ և հյուտեղ կոտլետներ, որի բաղադրատոմսը նաև ուզեցի ձեզ հետ կիսվել, որովհետև այն շատ համեղ է ստացվում և իհարկե շատ հյուտեղ։ Շատերը այն անվանում են կիևյան կոտլետներ, բայց հիշեցնեմ, որ կիևյան կոտլետները պատրաստվում են հավի ամբողջական փափկամսով, իսկ դա ուղղակի աղացած հավի մսով կոտլետներ են։ Պատրաստելու եմ մայրիկիս բաղադրատոմսով, այն միշտ ստացվել է շատ համեղ և հյուտեղ, անպայման դուք էլ փորձեք այս տարբերակով և ինքներդ կհամոզվեք։ Նախքան տեսանյութը դիտելը, հարգելիներս կհիշեցնեմ, եթե դեռ չեք բաժանորդագրվել իմալիկին, ապա անպայման բաժանորդագրվեք, ծեղմեք զանգակի կոճակը և հավանեք, որպեսի բաց թողնեք նմանատիպ համեղ բաղադրատոմսեր։ Սկզբում պետք է աղամ միսը, այնուհետև հերթականությամբ ցույց կտամ, թե մեզ ինչ է անհրաժեշտ։ Անպայման վերցրեք և կրծքամիս, և փափկամիս, որպեսզի ավելի հյուտեղ և փափուկ լինի ձեր կոտլետները։ Միսը աղացի վերջացրեցի, հարգելիներս նշեմ, որ կրծքամիսը ես երկու անգամ եմ աղացել, այդպես ավելի փափուկ և հյուտեղ է ստացվում։ Այնուհետև մեզ հաց է անհրաժեշտ, որը պետք է թրջենք կատով, հեռացնում եմ մուգ մասերը հացի, որպեսի մեր կոտլետները ավելի սպիտակ և գեղեցիկ ստացվեն։ Նշեմ, որ 130 գրամ հաց է անհրաժեշտ 1 կիլոգրամ մսի համար։ Այնուհետև կաղամ նաև սոխը և կվերադառնանք միսը միասին համեմելու։
Ինչպես տեսակ ես սոխը եւ հացը, նույնպես աղացի, հիմա բոլոր բաղադրիչները արդեն պատրաստել եմ, կվերցնեմ ավելի մեծ աման, որպեսի միացնեմ իրար, համեմ եւ մի լավ շաղախենք։ Բոլոր բաղադրիչները կմիացնեմ իրար, վերջում կավելացնեմ նաեւ ձուն եւ համեմունքները՝ աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, ինչպես նաև ավելացնում եմ համեմունքների խառնուրդ եւ մի լավ կշաղախեմ եւ թողնենք 1 ժամ սառնարանում։ Ահա եւ վերջ, հարգելի հետևորդներ, միսը նույնպես պատրաստ է, նախապես նշեմ, որ 15-ից 20 րոպե պետք է լավ շաղախել, այնուհետև 1 ժամ թողնել սառնարանում, որպեսզի կոտլետները ավելի համեղ ստացվեն։ Ինչպես տեսակ, ես ձվին ավելացրեցի մի փոքր կաթ, որպեսզի կոտլետները էլ ավելի գեղեցիկ եւ կարմիր ու խրթխրթան ստացվեն։ Հիմա պաքսի մատն էլ կավելացնեմ եւ գրեթե ամեն ինչ պատրաստ է։ Ես պատրաստի պաքսի մատ եմ վերցրել, ցանկության դեպքում ինքներդ կարող եք հացը չորացնել եւ բլենդերի օգնությամբ աղալ եւ պաքսի մատ պատրաստել։ Կարակն էլ կկտրատեմ համապատասխան չափերի եւ կսկսենք մեր կոտլետները ձևավորել։ Սկզբից լրիվ կձևավորեմ, այնուհետեւ կթաթախեմ սկզբից ալյուրի մեջ, այնուհետև ձվի, հետո պաքսի մատի, նորից ձվի եւ պաքսի մատի մեջ եւ վերջ։ Այսքան է հարգելիներս։ Սկուտեղի վրա պաքսի մատ եմ շաղ տալիս, այնուհետև գդալը թաթախելով ջրի մեջ, միս եմ վերցնում, տեղադրում եմ ափիս մեջ եւ սկսում եմ ձևավորել կոտլետները։ Ձերքերը շատ թեթև խոնավացնելով միսը հարթեցնում եմ ափիս մեջ, այնուհետև մի կտոր կարակ եմ տեղադրելու մեջտեղում եւ ամուր կփակեմ ու կոտլետի տեսք կտամ, ահա այսպես։
Ահա եւ վերջարկելի հետևորդներ, մեր խրխրտան եւ գեղեցիկ կոտլետները պատրաստ են։ Մատուցում եմ կիտրոնով, այն շատ համեղ է ստացվել, անպայման փորձեք այս տարբերակով եւ ինքներդ կհամոզվեք, թե ինչքան համեղ եւ խրխրտան են ստացվել։ Հիմա կկտրեմ, տեսեք, թե ինչպես է նաեւ ներսից։ Տեսքը արդեն գոհացնող է հարգելիներս, իսկ հիմա կնայենք նաև ներսից, թե ինչպիսին է այն ստացվել։ Այսօր այսքան է հարգելի հետևորդներ, հուսամ ձեզ դուր եկավ տեսանյութը և բաղադրատոմսը, հուսամ անպայման կպատրաստեք այս բաղադրատոմսով և կթողնեք ձեր մեկնաբանությունները նաև մեկնաբանությունների բաժնում։ Իսկ ինձ մնում է ձեզ հիշեցնել, եթե դեռ չեք բաժանորդագրվել Իմալիկին, ապա անպայման բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը և հավանեք, որպեսզի բաց չթողնեք ոչ մի համեղ բաղադրատոմս։ Ձեզ հետ կրկին Նարեն էր, առողջ մնացեք, հաջողություն։